Սիրելի հայրենակիցներ, հարգելի երևանցիներ, մինչ հանրային հատակներում քննարկվում է ամուսարի հետ կապված խնդիրները կամ Ստամբուլյան կոնվենցիայի վավերացման չվավերացման հետ կապված հարցերը, մեջտեղ է գալիս շատ կարևոր մեկ ուշած, որը ուսապ անհրաժեշտ է, որ բոլորս միասին մտածենք եւ մեկ-երկու քայլ առաջ նայենք։ 1.5 ժամ առաջ մոտավորապես մամլո հաղորդագրություն տարածեց արդեն բոլորս համար ճանաչելի դարձած Sanitec ընկերությունը, որում մեզ ուժում էր, որ Երևանի քաղաքապետարանի հետ իրենց վեճը շարունակվում է եւ 300 միլիոն դրամ Երևանի քաղաքապետարանը չի փոխանցել Sanitec ընկերությանը իրենց աշխատանքի, այսինքն Երևանի աղբանությամբ զբաղվելու համար եւ ըստ էության նաեւ Sanitec ընկերությունը տեղեկացնում էր մեզ երևանաբնակներից, որ ծառայությունների մատուցման հետագա վատթարացում է սպասվում։ Սա այն ինչ հայտարարել է Sanitec ընկերությունը, դրա զուգահեռ մեկ այլ հաղորդագրություն տարածվեց, ըստ որի Երևանի քաղաքապետարանը, այն որ մի որոշ ժամանակ առաջ համայնքային աղբանության կազմակերպություն էր ստեղծել, նոր մեքենաներ է ստացել եւ 5 մեքենայով եւս ավելացվել է մեքենաների քանակը, որոնք Երևանում Sanitec-ի զուգահեռ զբաղվելու են աղբանության խնդիրներով։ Օգոստոսի վերջերին բոլորս գիտենք, որ շատ մեծ թվով մարդիկ, ովքեր մեկնել էին արձակուրդների, վերադառնում են մայրաքաղաք։ Նաև շատ մեծ թվով ուսանողներ, որոնք իրենց ամառային արձակուրդները գնացել էին անցկացնել իրենց ծննդավայրում, մարզերում, եւս վերադառնում են Երևան նոր ուսումնական տարվա ընդհանրապես, այսինքն Երևանի բնակչությունը փաստացի սեպտեմբերին էապես ավելանում է, որը եւս նշանակում է իր հերթին, որ աղբանության հարցում պետք է ավելի մեծ ջանքեր գործադրվեն խնդիրը պատվով լուծելու համար, քան ամառվա ամիսներին է արվում։ Բայց այս հաղորդագրությունները, այս տեղեկությունները լավատեսության տեղ չեն թողնում եւ տպավորություն է ստեղծվում, որ ցավոք սրտի մեր լուսավոր, մեր գեղեցիկ եւ բարի Երևանը, որը բոլորս այդքան շատ սիրում ենք, որի համար բոլորս այդքան շատ ցավում ենք, աշունը մեծ հավանականությամբ ճակերտներով կանցկացնի անուշահոտ միջավայրում։ Եվ առաջին հարցը, որը առաջանում է բոլորիս մոտ, թողած պատճառները, թե ինչու Երևանը հայտնվեց նման իրավիճակում եւ ինչպես է հնարավոր հաղթարել խնդիրը, հետեւյալն է, թե ինչ գործողություններով կամ լուծման ինչ տարբերակներ կարող է լինել խուսափելու համար աղբահանության կոլապսից, որի անոնսը, այսպես ասած, քիչ առաջ նաև տվեց Sanitec ընկերությունը։ Վստահ եմ, որ մեզանից յուրաքանչյուրին Երևանում բնակվող որևէ մեր հայրենակցի, Երևանի որևէ հյուրի ընդհանրապես չի հետաքրքրում քաղաքապետարանի եւ մասնավոր մեկ առանձին ընկերության Sanitec կամ մեկ այլ իրավահարաբերությունները կամ դրանում առաջացած խնդիրները, դրա նախապատմությունը կամ խատրամադրվածությունը եւ այլն եւ այլն։ Ինչու, որովհետեւ մայրաքաղաքավարակը վճարում է իր աղբանությունը կազմակերպելու համար եւ այն միջնորդ օղակը իդեմս քաղաքապետարանի, որը պետք է այդ գործը կազմակերպի, այս կամ այն պատճառով չի կարողանում կազմակերպել։ Փաստացի Երևանցին վճարում է աղբանության համար, բայց ցավոք սրտի միջնորդ կազմակերպությունը կառավարիչ իդեմս Երևանի քաղաքապետարանի չի կարողանում իրականացնել աղբահանությունը մայրաքաղաքի։ Եվ ստեղ առաջացող ամենատրամաբանական հարցը հետեւյալն է, թե ի վերջո այս շղթան ուր է տանելու աղբանության այս կոլապսը, ի վերջո հնարավոր է գտնել լուծում, որի արդյունքում Երևանը կմաքրվի աղբից կամ աղբանությունը կազմակերպվի այնպես, ինչպես եվրոպական քաղաքների օրինակը չեն բերում, նույն Հայաստանի Հանրապետության այլ քաղաքներում է կամ նույն Արցախի Հանրապետության մայրաքաղաք Ստեփանակերտում է։ Եվ ստեղ կարծում եմ բոլորը համակարծիք են, որ երևանցին, երևանաբնակը չի կարող դառնալ պատանդը Երևանի քաղաքապետարանի եւ մասնավոր Sanitec ընկերության միջև գոյություն ունեցող խնդիրների։ Դա այո, իրենց համար շատ կարևոր է, բայց կարևոր չէ երևանցու համար։ Եվ տրամաբանորեն հարց է առաջանում, թե որը կլիներ իդեալական լուծումը, ստեղծված իրավիճակը։ Խոսում ենք դեռ միայն աղբանության մասին։ Իդեալական լուծումը իմ պատկերացմամբ իհարկե կլիներ այն, որ Երևանի քաղաքապետարանը կամ
կարողանար սանիտեկ ընկերության կամ աղբանություն իրականացնող մեկ այլ օպերատորի հետ նոր պայմանավորվածության միջոցով կարողանար իրականացնել իր սուր առաքելությունը աղբանությամբ զբաղվելու, չթողնելու, որ Երևանը գալարվի ուղղակի աղբերի կույտերի մեջ, սա կլիներ իհարկե իդեալական լուծում եւ թվում է թե դեռ որոշ ժամանակ այդուհանդերձ կա կապված քաղաքապետարանի կողմից ներկայացված մոտեցումների հետ, այլ որ մենք ստեղծում ենք կամ ստեղծել ենք արդեն աղբանությամբ զբաղվող համայնքային նոր կազմակերպություն, համալրում ենք մեքենաների պարկը եւ այդ մեքենաների պարկը կարող է իրականացնել նույն աշխատանքները։ Սա կլիներ իհարկե իդեալական լուծումը։ Թե որքան է այս իդեալական լուծումը իրատեսական կամ որքանով կարող է այս լուծումը մեզ բոլորիս վստահություն ներշնչել, դեռ կտեսնենք, թեև ամեն ինչ արվել է ապացուցելու համար հակառակը, որ Երևանի քաղաքապետարանից աղբահանության խնդրի կազմակերպում սպասել, արդյունավետ կազմակերպում սպասել անհնար է։ Բացատրություն որքան ուզում են, մեղավորներ որքան ուզում են, բայց փաստը նույնն է, այն փաստ, որ այդ լուծումը ցավոք սրտի դեռ չի գտնվում։ Իսկ որը կարող է լինել այլընտրանքային լուծում։ Ես ունեմ իմ պատկերացումները եւ կարծում եմ այդ պատկերացումների շուրջ առաջիկայում ավելի մանրամասն հանդես գալու հնարավորություն ստեղծվի, կլինի եւ նաեւ հանրայնորեն քննարկելու հնարավորություն կլինի։ Ի վերջո ասված մի արասը, թեև ամեն ինչ տանում է դրան։ Եթե Երևանի քաղաքապետարանը, իդեպս քաղաքապետ Հայկ Մանուկյանը, ապացուցում է, որ ինքը ի վիճակի չէ լուծելու Երևանի աղբանության խնդիրը։ Ես չեմ խոսում կանաչ տարածքների մասին, որտեղ մենք ամեն օր տեսնում ենք Երևանի այս ամենահատվածում բռնկվող հրդեհներ, այո, դրանք մեկնաբանվում են որպես ջերմաստիճանի կտրուկ բարձրացման պայմանավորված հրդեհներ, բայց դա կարծեք բոլորին ցավ է պատճառում, բացի Երևանի քաղաքապետից, որին մենք այդպես էլ որևէ տեղ չենք տեսնում որպես քաղաքապետ, ով սրտացավ է քաղաքի կանաչ տարածքների նկատմամբ։ Ես չեմ խոսում վերելակների մասին, որոնք մի ժամանակ բնորոշվում են որպես մահվան վերելակներ եւ ասվում են, որ ելք կա, փոխվելու են վերելակները։ Ես չեմ խոսում համատիրությունների մասին, որոնց հետ երևանաբնակները շփվում են բոլորից շատ, պարբերականության առումով ավելի շատ, քան նույնիսկ վարչական շրջանի աշխատակազմերի եւ Երևանի քաղաքապետարանի հետ, որտեղ քաղաքապետի նոր քաղաքապետի ընտրությունից հետո տեղի է ունեցել զերո ռեֆորմ, որևէ փոփոխություն տեղի չի ունեցել, զերո ռեֆորմ։ Եվ ես չեմ խոսում Երևանի կենտրոնում տրվող քաղաքապետի ստորագրությամբ շինքույթությունների մասին, որ նույն Երևանի կենտրոնում բարձրահարկ շենքեր կառուցվեն, թեև բոլորը շատրապ հիշում ենք, թե ինչ պատգամներ էր ուղղվում քաղաքապետի հավականի ընտրությունների ժամանակ, որ առանց այդ էլ Երևանի կենտրոնը գերց անհավերնված է եւ չպետք է թույլատրվել նոր բարձրահարկերի կառուցում, դա ասում է եւ քաղաքապետի կողմից եւ ներկայումս Երևան քաղաքի գլխավոր ճարտարապետի պաշտոնը զբաղեցնող հարգարժան Արթուր Մեսչյանի կողմից, մինչդեռ այսօր արվում է հակառակը, էլի որքան ուզեք բացատրություններ, որքան ուզեք հիմնավորումներ։ Եվ այս ամեն ինչի կոնտեքստում հարց առաջանում, եթե Երևանի քաղաքապետը ամենալավատեսներին անգամ ապացուցում է, որ իրականում ինքը ի վիճակի չէ լուծելու իր առջև իր պաշտոնական հանձնագրում դրված ուրեմն գործառույթները իրականացնել, որոնցից մեկն է նաև Երևանի աղբանության խնդիրն է, ինչպես առաջ շարժվել։ Բոլորս գիտենք, հարգելի երևանցիներ, որ Հայկ Մանուկյանը որպես քաղաքապետի թեկնածու ընտրվել է Նիկոլ Փաշինյանի կողմից։ Այսինքն հանրապետության վարչապետի թեկնածուն է Հայկ Մանուկյանը եղել ավագանուն ընտրություններում եւ կարելի ասել աննախադեպ 80% ձայն է հավաքել այդ ցուցակը, ստանձնելով քաղաքի կառավարման պատասխանատվությունը։ Եվ եթե պարզվում է, որ այն խոստումները, այն ծրագրերը, այն գաղափարները, որ այդ դաշինքը իդեմս քաղաքապետի Հայկ Մանուկյանի ներկայացրել է երևանցիներին ստանալով նրանց վստահության թվեր, իզորու չէ կատարել, ամենալավատեսներին անգամ այսպես ասած համոզվում է, որ այդ մարդը ի վիճակի չէ կատարելու Երևանի քաղաքապետի պարտականությունները, մնում է հուսալ, որ իր նշանակությամբ երկրորդ հնարավոր իդեալական լուծումը, որ նույն հանրապետության վարչապետը Նիկոլ Փաշինյանը գիտակցելով դրա քաղաքական նշանակությունը նաև երկրի ընդհանուր քաղաքական միջավայրի համար Հայկ Մանուկյանին կստիպի հրաժարական տալ։
հրաժարական տալ եւ անցկացնել Երևանի ապագայում նոր ընտրություններ։ Հասկացնել ընտրություններ, նոր ընտրություններ ապագայում, որի ժամանակ նույն իշխող այսօրվա քաղաքական մեծամասնությունը կարող է հանդես գալ իր սեփական ցուցակով, կարող է հանդես գալ քաղաքապետի արդեն այլ տեխնացիով, բայց արդեն մի քիչ դասեր քաղած այն ամեն ինչից ինչի միջով անցել կամ անցնում կամ դեռ անցնելու է երևանցին։ Սա ևս քաղաքական տեսանկյունից իմ կարծիքով բավականին հաշվենկատ եւ հավասարակշռված լուծում կարող է լինել։ Ըստ էության, այստեղ երկրորդ կարևոր հանգամանքներ կա, որովհետեւ շատ հաճախ նաեւ նախորդ տարի ավելի սուր մենք խոսում ենք նրա մասին, որ քաղաքական ռեալ իրողությունները պետք է արտացոլված լինեն ներկայացական մարմիններում, Երևանի պարագայում, Երևանի ապագայում, եւ կարծում եմ որևէ մեկից մոտ կասկած չկա, որ Հայկ Մանուկյանը եւ իր ղեկավարած ցուցակը, եթե նույնիսկ 1.5 տարի առաջ ստացել է երևանաբնակների 80%-ի աջակցությունը, այդ քաղաքական իրավիճակը Երևանում այլևս գոյություն չունի։ Ես կարող եմ պնդել, որ Հայկ Մանուկյանը եւ իր ղեկավարած Իմ քայլը դաշինքը մայրաքաղաքում չունի մայրաքաղաքաբնակների 80%-ի աջակցությունը։ Հետևաբար, այս տեսանկյունից ևս քաղաքական նպատակահարմարությունը, հաշվենկատությունը, ողջախոհությունը ենթադրում է, որ տարական խնդիրների լուծելու հարցում իր կատարյալ անկարողությունը ապացուցելու պարագայում, որը ինչալով շատ մոտ է իմ տպավորությամբ, իշխող քաղաքական ուժը կարող է ինքը նախաձեռնել Երևանի ապագայում վաղաժամկետ ընտրություններ, որը իր համար ևս կարող է լինել չափազանց կարևոր եւ նաեւ օգտակար, չափազանց կարևոր եւ չափազանց օգտակար քաղաքական տեսանկյունից հանգրվան բարձելու համար մայրաքաղաքում, որը ընտրողների թվով մեր ազգաբնակչության մոտավորապես կեսն է, տրամադրությունները նաև աջակցություն։ Սա է երթին։ Բայց իհարկե սա մի մարտավարություն է, մի տարբերակ է, որտեղ այդուհանդերձ որոշումների կայացման պատասխանատվությունը, որոշումների կայացման ծանրությունը ընկած է լինելու քաղաքական մեծամասնության եւ առաջին հերթին վարչապետ Նիկոլ Փաշինյանի ուսերին, որտեղ մեկ անգամ էլ արձանագրենք Հայկ Մանուկյանը եղել է Նիկոլ Փաշինյանի տեխնացու։ Արձանագրենք, որ Նիկոլ Փաշինյանը ևս այդ հարցում, ես իմ սուբյեկտիվ կարծիքը չեմ ասում, կարող էր սխալված լինել։ Վստահ եմ անձամբ, որ Նիկոլ Փաշինյանը անձամբ ևս այդ կարծիքին է, որ ինքը սխալվել է քաղաքապետի տեխնացուի ընտրելու հարցում։ Եվ տրամաբանական լուծում կարող է լինել Երևանի քաղաքապետի ավանդանում վաղաժամկետ ընտրությունների անցկացումը, որտեղ կրկնում եմ, իշխող կուսակցությունը արդեն այդ տեխնացիով կարող է հանդես գալ եւ մասնակցել փորձել ստանալ, եթե երևանցիները այդպես կգտնեն նպատակահարմար, երևանաբնակների ուրեմն մեծամասնության վստահությունը եւ քաղաքապետ դարձնել իրենց սեփական տեխնացիա։ Բայց եթե քաղաքական իշխանության մոտ այդուհանդերձ չի իշխում ողջախոհությունը եւ եթե մի կողմից ապացուցելով, որ իրենք ի վիճակի չեն լուծելու Երևանի առջև կայացած խնդիրները, այլ ճիշտ հակառակ է խնդիրները խորանում են, բայց մյուս կողմից չդրսևորվի ողջախոհություն եւ չանցկացվեն Երևանի ավագանու նոր ընտրություններ, ապա այդ պարագայում իրավիճակը իսկապես կարող է եւ մտնել փակուղի, որի երթին կենթադրի նաեւ որոշակի արդեն քաղաքական տրամաբանության մեջ գործողություններ, որը մեկ նպատակ պետք է հետապնդի նպատակ հասնելու Երևանի ավագանու վաղաժամկետ ընտրություններին։ Կրկնում եմ համառոտակի, իդեալական կլիներ լուծումը, որ իզարմանս մեզ բոլորիս, Երևանի քաղաքապետը մի հրաշքով այս կարճ ժամանակահատվածում ապացուցի ինչ-որ մի կերպ, որ ինքը այդուհանդերձ իզորու է կատարելու իր ֆունկցիոնալ պարտականությունները, դա առնչվում է բոլոր այն խոստումներին, որ ինքը տվել է, բայց նախ եւ առաջ աղբահանությանը, որից ես սկսեցի այս մեր հաղորդակցությունը սիրելի մայրաքաղաքաբնակներ։ Եթե դա ինքը չի կարողանում ապացուցել փաստերով եւ երևանցիների համար, բոլորիս համար տեսանելի միջոցներով, երկրորդ տարբերակը մնում է այն, որ ապավինել, որ քաղաքական այսօրվա իշխող մեծամասնությունը, իդեմս վարչապետ Նիկոլ Փաշինյանի, կկայացնի հաշվի առնելով տարբեր հանգամանքներ, կկայացնի քաղաքական որոշում անցկացնելու Երևանի ապագայում վաղաժամկետ ընտրություններ, որտեղ կրկնում եմ իր ղեկավարած քաղաքական ուժը արդեն նոր տեխնացիով եւս հնարավորություն կունենա մասնակցելու եւ հայցելու երևանաբնակների
ուրեմն մեծամասնության աջակցություն։ Սա իր հերթին կարող է չափազանց լավ եւ օգտակար թեստ լինել նույն իշխող քաղաքական մեծամասնության համար, ստուգելու, թե արդյոք կամ որքանով է քաղաքական իրավիճակը փոխվել։ Եթե օգտագործենք նախորդ տարի բոլորիս մոտ ուրեմն տեղ գտած շատ հայտնի դարձած տերմինոլոգիա, իրավիճակի քաղաքական փոփոխություն։ Եթե այդուհանդերձ կրկնում եմ, այս կամ այն պատճառով այս երկու տարբերակները չեն աշխատում, ես կարծում եմ, որ արդեն ժամանակն է, որպեսզի մտածվի, թե ինչ ճանապարհով, քաղաքական ինչ եղանակներով կարելի է հասնել այդ որոշման պարտադրմանը Երևանի քաղաքապետին, այսինքն պարզ հրաժարական եւ Երևանի ավագանու վաղաժամկետ ընտրություններ, որովհետև կրկնում եմ, երևանցին, երևանաբնակը չի կարող դառնալ պատանդ, չի կարող լինել պատանդը մի քաղաքապետի, որը ամեն օր ապացուցում է իր կատարյալ անգործունակությունը կամ նույնիսկ չի կարող դառնալ հանրապետության վարչապետի սխալ կադրային ընտրության պատանդը։ Եվ ես կարծում եմ, որ այս հարցում երևանցիների մոտ գրեթե կա համաձայնություն։ Ես նաև չեմ խոսում մեկ ուրիշ չափազանց կարևոր հանգամանքի մասին իր քաղաքական նշանակությամբ, որ արդեն կապված է եւ առնչվում է մեր հանրապետությունում ստեղծված կամ կանխատեսելի ընդհանուր քաղաքական իրավիճակի մասին։ Ընդհանրապես վաղաժամկետ ընտրությունները տեղական ինքնակառավարման մարմինների հատկապես իրենք որոշակիորեն անվտանգության բարձիկի դեր են կատարում երկրի քաղաքական կայունության տեսանկյունից։ Ինչի նկատի ունեմ։ Եթե միտումները դասավորվում են այնպես, դեպքերը զարգանում են այնպես, որտեղ հավանական է թվում կամ հավանական է դառնում քաղաքական անկայունության հնարավորությունը, ապա այդ պարագայում ևս տեղական ինքնակառավարման մարմինների վաղաժամկետ ընտրությունները շատ օգտակար գործիքի դեր են կատարում, զսպելու է անկայունության հնարավորությունը եւ ինչ-որ առումով նաեւ հանդես գալու իբրև լուծումներ։ Բայց սա երկրի ընդհանուր քաղաքական համատեքստին է վերաբերում, ես չեմ ուզում այդ մասին խոսել ընդհանրապես եւ ցանկանում եի ձեր հետ կիսվել այս մտքով, կարծում եմ կարող է շատերին թվալ ոչ սպասված միտք Երևանի ավագան վաղաժամկետ ընտրությունների գաղափարը, գուցե շատերի համար սպասված գաղափար կլինի, գուցե շատերը ժամանակի անհրաժեշտություն կունենան մտածելու, ծանոթ հետևանելու, բայց ես կարծում եմ, որ մոտավորապես իրավիճակը այդպիսին է եւ առաջիկայում իմ նկարագրած առաջին կամ երկրորդ սցենարների չիրականանալու պարագայում բնականաբար ես որպես շահագրգիռ մարդ, որպես շահագրգիռ անձնավորություն, որպես նոր-նորքի բնակիչ, երևանաբնակ, ինքս սկսելու եմ որոշակի գործընթաց, որի արդյունքում կունենանք ճարտարապետություն, ինչպես այդ որոշումը պարտադրել հայ մորությանը։ Այսքանը մոտավորապես, բայց ես դեռ որպես անուղերի լավատես անկեղծորեն խորքր հույս եմ փայփայում, որ ինչ-որ մի հրաշքով քաղաքապետարանը, քաղաքապետը, նրա խորհրդականները, վարչական շրջանի ղեկավարները, մյուսները կկարողանան առաջիկայում լուծումներ գտնել, երևանցիներին ցույց տալ, որ իսկապես աղբանության հարցում խնդիր չկա, իսկ ներողություն մնացած հարցերում, որոնք վերաբերում մյուս խոստումներին կանաչապատելու ենք, վերելակները փոխելու ենք, կենտրոնի թույլտվություններ չեն տալու եւ այլն եւ այլն, այսինքն դեռ ժամանակ կա այդ խոստումները իրականացնելու համար։ Սպասենք, տեսնենք, բայց այս գաղափարի շուրջ խնդրում եմ նաեւ մտածել, որովհետեւ կարծում եմ, որ այդուհանդերձ իրատեսական լուծումները առաջիկայում պատտվելու են հենց այս գաղափարի շուրջ։ Շնորհակալություն ձեզ ուշադրության համար, լավ մնացեք, միշտ հանդիպում։